Esor tonumek haredakam paterasmi 75 yorot tare darsa. Shushu azata kermak 22 yorot tare ada. Ber haredakam paterasmo. Yo harabo paterasmo ber hajosu. Çabera tiraz khizakhu chulu. Ne varu chulu. Ta tustuvam ambot ashkarin. Mer banaki ujlu yerado. Yes koçabarım ber geritasarçan. Ey Karabağçı geritasarter. Biz zak tuvek Azerbaycan'ın vahortaki nahim novid. Yete harklili yes indasur ves tare kara. Mümpes yes karo idara tet biyasin. Baykarım Türk agresörleri dem. Ես շատ հպարտ եմ, որ մեր զինվորները այնտեղ կանգնած են ու շատ մեծ հպարտությամբ եմ կրում այս համազգեստը։ Ես վստահ եմ, որ նրանք կկարողանան հաղթել եւ նամանավանդ մեր ճշնամիների մի լավ դաստան։ Մենք կանգ կմնանք ու միշտ էլ լինելու ենք։ Ու հպարտ ենք, որ հայ ենք։ Հայ զինվոր, կյանքը զոհեցի հանուն կյանքի։ Մենակ հաղթանակ, ուրիշ բան չի կարա լինի, ուրիշ բան, որովհետև մեր ոգին, մեր մարտական այդ ոգին տրամադրվածությունը ուրիշ է։ Պարտանում ենք, որ նման պետություն ունենք, որ այս մի քանի օրվա ընթացքում բոլորս այսպես համախմբվեցինք։ Ճիշտ է, չենք սպասում, որ կարող ենք այսպես, բայց շատ զարմացանք, որ իհարկե այսպես հայերը, ամբողջ աշխարհի սփյուռքի հայերը համախմբվեցին իրար հետ ու օգնության ձեռք մերկնեցին մեզ։ Այսօրվա մեր հաղթանակի օրն էլ դեռ երատոնն է, բայց հույս ունենք, որ քառատոն կդառնա։ Դրա համար էլ մենք հպարտ ներկում ենք մեր երես երագույնով։ Ադրբեջանը միշտ է վախեցած, գիտեք։ Միշտ է վախեցել ու պիտի վախենա։ Ինքը թույլ պետություն է։ Կարևորը մարտական հոգին է։ Որովհետև մենք դարերով այդ ապացուցել ենք, որ մենք ինչքան էլ շատ լինի մեր ճշնամին մեկը, մեր այդ ուժը ուրիշ է, մեր ոգին, մեր զինվորների, այդ տղաների, անկախ կարևորը քանակը չէ, կարևորը որակն է։ Այսպես մի խոսք կա, կարևոր չէ նրանք ինչքան զենք ունեն, ինչքան տեխնիկա ունեն, կարևորը որ մեր սահմանի կանած զինվորները շատ մարտական հոգի ունեն ու բոլորն էլ տրամադրված են հաղթանակի, ու դա մեզ շատ լավ տրամադրություն է տալի, որպեսզի մենք այսօրվա հենց պահով նշենք այսպիսի մի շատ հրաշալի օր։ Ձեր ընտանիքներից մարդիկ կան հիմա դիրքերում։ Իմ հայրիկը այն հիմա գտնվում է Եղնիկներում, քերիս Մարտակերտա, նայած խառը, ասենց սաղել ծանոթներ, բարեկամներ։ Մենք հպարտ ենք, որ նման հայրիկներ, եղբայրներ ունենք մեզ պաշտպանող։ Նրանք պետք է պատասխան տան ամեն մի իրանց առած ոչրագործության համար։ Որ մենք այս մի քանի օրվա ընթացքում կորցրեցինք այսքան մարդ մեզ հարազատ, լավ տղեկ ու շատ լավ տղեկ, ամեն մի ընտանիքում կոտրվեց ինչ-որ մի բան, մեր սրտերում էլ։ Նրանց համար մի գուցե եւ կապ չունի ով մահացավ, բայց մեր համար չէ, որ մի բուր հայ ենք, մեր համար մի հոգիներ շատ մեծ վնաս է։ Բայց մեկը թե կռվով լինի, թե ինչով, մի բան անելու ենք մենք, ու դա էլ շուտ է լինելու, շատ շուտով, շատ։